հանդես եմ եկել, ոչ մեկիդ ոչ մի բան չեմ պատասխանում։ Հայտարարությամբ հանդես եմ եկել, լռեք։ Մի խփեք։ Ես ձեզ չեմ խփում, խփողը դուք եք, ես չեմ խփում։ Տեսեք, ես Շնորհակալություն, շփոթվել եմ, ասել եմ, հայտարարություն եմ տարածել, եթե դուք սա, այ սա է ձեր, լսեք, ձեր ինքնությունը սա է։ Թիվը շփոթված եմ ասել, հայտարարություն եմ տարածել։ Չէ, ներողություն, թույլ տվեք խոսեմ։ Վերջ։ Չեմ տալիս ձեզ։ Լսեք, չեմ տալիս հարց։ Ներողություն եմ խնդրել։ Հարցազրույցում մի քանի անգամ դուք ասում եք, որ Լսի, ներողություն եմ խնդրել։ Հեռացեք ստեղից։ Հանգիստ պահեք ձեզ։ Լսեք, չեմ տալի հարցազրույց։ Հեռու գնացեք։ Սա ազատ տարածք է։ Եղավ, շնորհակալություն։ Բայց այնուհանդերձ դուք Ասեմ հեռու գնա։ Դուք չեք ուզում այդ։ Ոչ։ Ինչու՞։ Գնացեք ստեղից։ Չեմ ուզում հարցազրույց ձեզ տամ։ Հեռու գնացեք։ Այսինքն այդ հայտարարությունը այդպես լինում է։ Բայց շատ վատ տղայք, շատ վատ։ Ու սա, լսեք, դուք, ես հիմա, լսեք, դուք շատ վատ մարդ եք։ 100 անգամ ասում եմ, դուք ձերն եք անում, որտեվ դուք փող եք աշխատում ձեր, լսում եք, ձեր YouTube-ներով ուզում եք շատ մարդ նայի, բայց ես ձեզ մարդկային ասի, շփոթվել եմ, դուք նորից, դուք այլ հարց չեք տալի, լռեք։ Դուք հարցազրույցում մի քանի անգամ պնդում եք։ Մի քանի անգամ եք ասում։ Որտեվ շփոթված էր ուղեղիս մեջ, ասում էին դա, որտեվ կիսել էի ես, երբ որ եղել էր պայթյունի դեպքը, այդ 400-ն է, 400 քանիսն էր մեջ։ Պայտակ այդ 210-ով 10 ասեցի։ Սա է եղել, որտեվ ես ուզում էի ասեի, որ այնքանը չեն զոհվել, մարդիկ պայթյունից էլ են զոհվել, բայց մարդ եմ, ուղեղիս մեջ այդ թիվն էր եղել։ Տեն շփոթված ասեցի, ներողություն եմ խնդրել, լավ անհարմար չի։ Հիմա սա օրինակ ձև ասում եմ, ոչ, շփոթվել եմ, ներողություն եմ խնդրել, որովհետև մարդ ես, ուղեղիդ մեջ միշտ մի թիվ ա լինում, պատահաբար դա ես հայտարարում, որովհետև իհարկե ես առաջի 11 հոգին էլ եմ հիշում, որ ազգային անվտանգության տղեկը մահացավ։ Մոտս դե տպավորությունը բան եղավ։ Էս ա եղել, հիմա ինչ եք ուզում, մարդ եմ, չեմ, էս տարիքի ներողություն։ Ես երեկ ներողություն եմ խնդրում, երեկ ես ներողություն խնդրեցի, հրապարակեցի, որտեղ մեքենայի մեջ եմ հիշել։ Ասի, բայց մի րոպե, 10 ասեցի, ու տենց գնաց։ Ասի, զանգեցի մեր տղաներին, ասի, մի հատ ճշտեք, ոնց որ այնտեղ սխալ թիվ եմ ասել։ Էս սա եղել պատմությունը, ասի, հայտարարություն անենք, ներողություն խնդրենք, մեր եղբայրներն են, մեր քույրերն, ինչի մասին է խոսքը։ Մարդ ես, ուղեղիդ մեջ այդ թիվն ա եղել, դա ես ասում։ Հիմա սա դարձնել ինչ։ Ես այն դեպքում, երբ որ երեկ ասել եմ, հայտարարությամբ հանդես եմ եկել, անհարմար է, ուղղակի սա է, մեր սա մեր ինքնությունն է, իրականությունն է, ինչ ճիշտ հասկացեք։ Մեկը չկար, որ ասեր, բա ինչի տենց է, սա լավ, սա ձև է։ Չէ, բա դրա համար եք մոտեցել, պարոն։ Չէ, բայց լսեք, ես ասեցի հայտարարությամբ հանդես եմ եկել։ Վերջ, ինչ էր եղել։ Հայտարարությամբ հանդես եկա, ասի ներողություն եմ խնդրում, խոնարհվում եմ զոհերի առջև։ Ինչ ասեմ ուրիշ, մարդը շփոթվել է։ Լսեք, կա մարդ, որ չի շփոթվում։ Բայց ամեն դեպքում ասում եք, որ իշխանական լրատվամիջոցներում ամեն դեպքում այդ ատելությունը գեներացվում է արցախցիների։ Ես երեկ այդ հարցին ներողություն, դուք տեսել եք իմ հարցազրույցը ամբողջությամբ։ Այդ հարցին պատասխանել եմ։ Բայց ինձ սա դուր չի գալի, ես ոչ մեկի գերին չեմ։ Հիմա չի կարա այս ընկերը երիտասարդ, իմ փորձի, իմ կյանքի, իմ պատկերացումների, իմ մարդկային որակների վրա ազդի չի կարա։ Սա, լսեք, ինձ լսեք, ես շատ լավ ամեն օր կարդում եմ, ամեն օր ամեն ինչից տեղյակ եմ։ Այս մարդիկ, ովքեր որ YouTube-յան այդ տառապում են դրանով, իրանց համար թքած ունեն Հայաստանի Հանրապետության ապագան, Հայաստանի Հանրապետության շահը, չկա այդպիսի բան։ Խնդիրը ինչումն է։ Մարդ ուզում է, որ իր մոտ շատ մարդ նայի։ Մարդ ուզում է, որ դրանից որոշակի եկամուտ ստանա։ Սա ես չեմ կարծում, լրագրությունը ուրիշ բան է, դա ուրիշ բան է։ Ես հասկանում եմ, դրանք նոր գործիքներ են, նոր, այս պահի գործիքներ են։ Մարդիկ այդ գործիքներից են օգտվում։ Եվ պատահական մարդիկ են օգտվում, որոնք որ կրթություն չունեն, որոնք որ այդ մասնագիտական առավելությունը չունեն որպես լրագրող։ Բայց լրագրողը դա մի ուրիշ որակ պետք է լինի։ Լրագրողը ուրիշ պետք է գիտակցություն ունենա, ուրիշ կրթվածության աստիճան, ուրիշ ձև պետք է, ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, ներողություն, մի վայրկյան, թողեք մինչև վերջ ասեմ։ Լրագրողը պետք է այդ միջավայրը ճիշտ գնահատի, ճիշտ հասկանա։ Խոսքը սրա մասն է։ Հիմա մարդը, տեսեք, Սուքիասյանը երեկ էս ինչ կասեն, հարձակում, ասում եմ, ոչ, չեմ տալիս։ Դուք օրինակ սա նորմալ եք համարում։ Հիմա լսեք, նշանակում է, որ ինքը իր երիտասարդ հալով, իմ ամբողջ կյանքը ես անցել եմ, դու ոչ մի ներողություն, լսեք ուշադիր։ Ես թեման չեմ փոխում, ես պատասխանեցի։